աշխատ եմ նորից միշտությունների մեջ ներկայացված որոշ կիսաիրավական կամ ոչ իրավական ձևակերպումների անդրադառնալ։ Կար դատավորական կարգավիճակս թույլ չի տալիս դրանց բոլորին անդրադառնալ, բայց նկատի ունենալով առանձին դեպքերում այդ բարոյական կամ ավելի շուտ ոչ բարոյական աստառը դրանց, ստիպված եմ արձանագրել հետևյալը։ Խոս գնաց ամթաց շեշտադրվեց օրվա խորհրդի համատեքստ։ Այստեղ նստած չի։ Երկրորդ, դրան ներողություն պաշտպանության տուն, դրան պարոն Խաչատուրով, պարոն Խաչատուրով, ոնց ես նայում իմ վրա, որևէ մեկը որևէ մեկի վրա չի նայում, ինձ ընդհատել չի կարելի, ամենուրդը ես չեմ ընդհատում։ Հարգելի պաշտպանության կողմ, մի ընդհատեք, ու էլի պետք է ասեմ, շատ խոնարհումով վերաբերվելով դրան, ուղղակի պետք է արձանագրեմ, որ սրանք իրար հետ կապ չունեն, և դա չի թույլ տալիս հայտարարություններ անել, այդ ամեն ինչը այս կողմից գոնե չգնահատելու վերաբերյալ։ Երկրորդը, ուղղակի պարոն Խուդոյանի ձևակերպումներին պետք է արձագանքեմ, այն մասին, որ այս գործի հեռանկարը ավելի շատ կապված է քննիչների, դատախազների պատասխանատվությանը։ Ուրիշ ավելի մանրամասն բան չեմ ասելու, բայց ստիպված եմ ուղղակի ասել, որ 10 անգամ մոտավորապես տարբեր դատական նիստերի դա կրկնելը պետք է արդեն ցույց տված լինել այդ տակտիկան ու մոտ կիրառել ու մոտ ոչ։ Այստեղ առաջարկում եմ չկիրառել միջնորդությունների որակը, դրանով չնվազեցնել։ Հիմա ըստ էության պաշտպանության կողմի միջնորդությունների հիմքում առավելապես դրված էր ու երկու միջնորդությունների հիմքում էլ հատկապես շեշտադրված էր գործով հատուկ կամ առանձնահատուկ ջանասիրություն ցուցաբերված լինելը, գործի քննության ընթացքը, Ռոբերտ Քոչարյանի կալանքի տակ գտնվելու ժամանակահատվածը և այդ ընթացքում տեղի ունեցած դատական նիստերը։ Ուզում եմ շատ կարճ և ուղիղ ասել, որ դրա պատասխանատուն բացառապես պաշտպանության կողմն է, որտեղ մենք ականատես ենք եղել նաև դատական նիստերի այնպիսի հետաձգումների և այնպիսի պատճառներով հետաձգումների հետ, որոնք կրել են բացառապես ակցիայի բնույթ։ Նույնիսկ տեղի ունեցած դատական նիստերի քանակը դրանց արդյունքում անցած ժամանակ և այդ ընթացքում կալանքի տակ գտնվելու ժամանակահատվածը շեշտելիս չպետք է մոռանալ, թե ինչ է տեղի ունեցել այդ դատական նիստերի ընթացքում բովանդակային առումով։ Մենք դատական նիստերի ընթացքում անընդհատ քննարկել ենք գրեթե նույն միջնորդությունները շատ համառոտ փոքրիկ ձևակերպումների փոփոխություններով, որոնք թույլ են տպավորություն են ստեղծել, թե դրանք տարբեր միջնորդություններ են և նույն փուլում դրանք պետք է անընդհատ քննարկեն։ Մենք գործ ենք ունեցել խափանման միջոց կալանքի վերաբերյալ, կալանքը փոխելու միջնորդությունների հետ, քննարկել ենք դրանց արդյունքներից պաշտպանության կողմը դժգոհել և անընդհատ քննարկել ենք դատավորին ինքնաբացարքի միջնորդություններ, դատախազներին բացարքի միջնորդություններ։ Սույն գործով, սա ինչի համար եմ շեշտում, որովհետև սույն գործով խափանման միջոց կալանքի հիմքը, թե մենք պնդել ենք մի քանի հիմքերի առկայության մասին, բայց դատարանի կողմից արձանագրած հիմքը գործի քննությանը խոչընդոտելու ռիսկն է։ Այդ ռիսկի չեզոքացման մասին այսօր խոսք չի կարող գնալ, որովհետև մենք արձանագրել ենք բկաների վրա ներգործության ռիսկ և որևէ դատական նիստում, որևէ դատավարական այնպիսի գործողություն տեղի չի ունեցել, որ այդ ռիսկը պետք է նվազեցնել կամ կարող էր նվազեցնել, որևէ վկայ դատարանում չի արձակնվել, նրա ցուցմունքները մենք չենք լսել, նրանք նախկինում տված ցուցմունքներ կամ գործով ձեռբերված ապացույցներ դատարանում չեն հրապարակվել։ Իսկ Ռոբերտ Քոչարյանի կալանքի տակ գտնվելու հիմնավորումը, հիմքը, հետ կապված է ուղիղ դրա հետ։ Իսկ կալանքի տակ գտնվելու ժամանակահատվածը յուրաքանչյուր դեպքում ներկայացնելով որպես փաստարկ չի կարելի քննարկել ապրիորի վերացական և ուղղակի նշել ամսաթվեր, թե այս ամսաթվից մյուս ամսաթվի ինչքան ժամանակ է անցել։ Իրականում է ժամանակը անցել է, ժամանակը որևէ մեկը չի կարող կանգնեցնել, ինչքան էլ որ անհիմն և կրկնվող միջնորդություններ ներկայացնի պաշտպանության կողմը։
բայց պետք է դա քննարկել այդ տևողությունը այն համատեքստում, որի նպատակով խափանման միջոց կալանավորումը կիրառվել է։ Խափանման միջոց կալանավորումը կիրառվել է գործի քննության վրա ազդեցությունը չեզոքացնելու նպատակով, եւ այդ նպատակը չի իրացվում մի պարզ պատճառով։ Մենք հնարավորություն չենք ունենում, ես հնարավորություն չեմ ունենում դատական նիստերի դալիճում հրապարակել մեղադրական եզրակացության եզրափակիչ մասը։ Իսկ մենք այստեղ երկար ժամանակ այսօր լսում ենք, որ անցել է երկար ժամանակ, որ Ռոբերտ Քոչյանը կալանքի տակ է։ Ինչ վերաբերում է իրավակարգավորումներին, առաջինը գրավի իրավակարգավորումներին պետք է անդրադառնամ։ Իրականում վերակնիչ դատարանում ձեր կողմից կայացված որոշման դեմ բողոքի քննարկման շրջանակներում այդպիսի քննարկում մասնագիտական տեղի ունեցել և իրականում վեճը կառուցվել է հենց դրա շուրջ, թե արդյոք խափանման միջոց գրավը որպես այլընտրանք և որպես անձին անազատությունից ձեր սպահելու միջոց արդյոք իր կառուցակարգով բավարար է, թե ոչ։ Մենք այդ փաստարկը ներկայացրել ենք, ես չեմ հրաժարվում, և այդ փաստարկը կարող է գոյություն ունենալ ու գոյություն ունի, որովհետև մենք միշտ խափանման միջոց ընտրելու ժամանակ քննարկում ենք մի քանի կարևոր հարցեր, որոնցից մեկը հետևյալն է. Արդյոք խափանման միջոցը իր բնույթով պիտանի է իր երաշխիքներով, իր բովանդակության մեջ մտնող երաշխիքներով պիտանի է ապահովելու անձի վարկագիծը, պատշաճ վարկագիծը։ Մենք տվյալ իրավիճակում նկատի ունենալով կառուցակարգի թերությունները, բացակայությունը որպես փաստարկ ներկայացրել ենք նաև դա։ Ավելին ասեմ, այսօր ևս այդպիսի փաստարկ եմ ներկայացնելու, թե սա մեր միակ փաստարկը չի, և մենք այդ փաստարկները իրավակարգավորման չենք ներկայացրել մյուս փաստարկների, կալանքի հիմքերի, դրանք վերացած չլինելու և խափանման այլ միջոցների կիրառման անհնարինության վերաբերյալ մյուս փաստարկներից կտրված։ Այսօր միջնորդություն է ներկայացվել նաև անձնական երաշխավորությունը որպես խափանման միջոց կիրառելու։ Չեմ կարող չանդրադառնալ դրա վերաբերյալ իրավակարգավորումներին, որովհետև օրինակ քրեական պատասխանատվություն, որը նախատեսված է քրեական օրենսգրքի 346-ով, երաշխավորողների կողմից իրենց պարտականությունները չկատարելու համար։ Այնտեղ խոսվում է չարամտորեն այդ պարտականությունները չկատարելու մասին, և խոսվում է հանրային վտանգավոր որոշակի հետևանքի մասին, եթե դրա հետևանքով անձը խուսափել է դատից կամ քննությունից։ Մենք չենք կարող որևէ դեպքում խափանման միջոց կիրառելու հարցը քննարկել, քննարկելիս չանդրադառնալ այն երաշխիքներին, որը մեզ տալիս է խափանման այդ միջոցը։ Այս դեպքում ակնհայտորեն քրեական պատասխանատվությունը որպես դրա դատավարական այս միջոցին ծածանցված նոր երաշխիք։ Ինքը սահմանափակ է, որովհետև այլ դեպքերում մեղադրյալի կողմից այլ գործողություններ կատարելու դեպքում քրեական պատասխանատվություն ըստ էության չի առաջանում։ Բայց ելեմ կրկնում, որ մեր փաստարկներն իրավական կարգավորումների վերլուծությամբ չեն սահմանափակվել, դրանք իրենց հիմքում ունեցել են և ունեն նաև քննությանը խոչընդոտելու և նաև քննությունից թաքնվելու ռիսկի վերաբերյալ տվյալներ։ Քանի որ քննությունից թաքնվելու ռիսկը այստեղ չի քննարկվել, և դատարանը նաև նախկինում այդ ռիսկը հաստատված չի համարել, և մեր այդ կապակցության փաստարկները չեմ ցանկանում կրկնել։ Բայց քանի որ շատ շեշտվեց, որ գործ ունենք նվազած ռիսկի հետ, ոչ պետք է ուղիղ ասեմ, որ դա իրականությանը չի համապատասխանում։ Ինչի, որովհետև 2020 թվականի մարտին 18-ին, եթե չեմ սխալվում, Երևան քաղաքի ընդհանուր իրավարության դատարան հաստատված մեղադրական եզրակացությամբ քրեական գործ է ուղարկվել 340/4 մասով, կազմակերպված խմբի կողմից սույն գործով արդարադատության իրականացմանը խոչընդոտելու մեղադրանքը, ընդ որում անուններ չեմ ցանկանում նշել անվտանգության կանխավարկածների վերաբերյալ քննարկումների ձեռք մնալու համար, բայց գործով ուղիղ տվյալներ կան այն մասին, որ նշված դատի տրված անձին ուղիղ շփումներ են ունեցել Ռոբերտ Քոչյանի ընտանիքի անդամների և գրասենյակի ղեկավարի հետ։ Եվ սա այն դեպքում, երբ որ մենք դատարանում անընդհատ լսում ենք, որ ռիսկը նվազել, ռիսկը չի նվազել, 2020 թվականի մարտի 18-ի դրությամբ հիմնավոր կասկածի սահմաններում, էտապացուղական շեմի սահմաններում ռիսկը, որը դատարանն արձանագրել է, միանշանակ աճ է։ Հիմա կորոնավիրուսային հիվանդության համավարակի հետ կապված, ես այդքան բժշկական ոլորտից գիտելիքներ չունեմ և այդքան ուսումնասիրություններ չեմ կատարել դրա ռիսկերի տարածման հավանականությունների վերաբերյալ, բայց բնականաբար գիտակցում եմ նաև, որ ոնց որ այնպես ինչպես ամբողջ աշխարհում, Հայաստանի Հանրապետությունում ևս դրա ռիսկը կա։ Բայց այս կապակցությամբ նախ հոշտանգումների կանխարգելման կոմիտեի
փաստաթղթում եղած ձևակերպումից պետք չի հեռանալ, որտեղ այնտեղ խոսվում է շփումների պատճառով կորոնավիրուսի տարածման ռիսկի մասին եւ գերբնակեցրած պայմաններում անձանց անազատության մեջ պահելու դեպքերից խուսափելու անհրաժեշտության մասին։ Քննարկումը կորոնավիրուսի հետ կապված անկան երկար տեղի ունեցավ։ Իմ մոտ տպավորություն էր, որ կորոնավիրուսը բացառապես գերակատարողական հիմնարկում է եւ ազատության մեջ դա չկա։ Նույն ես կարծում եմ, որ ավելի շատ, ավելի մեծ ռիսկեր ազատության մեջ կան, քան ցանկացած մեկուսացման պայմաններում։ Եվ քանի որ խոսվեց նաև հագեդատան, խնդրում եմ ապահովել, որ ռեպլիկի բնույթ չլինի, որովհետև ես դրանց ստիպված եմ լինելու պատասխանել, որը այդքան էլ չեմ ուզում։ Հարգելի դատավարության մասնակիցներ, հարգեք միմյանց հնարավորություն, տվեք միմյանց արտահայտել, հարգելի պաշտպանության կողմ, երբ որ դուք արտահայտում եք, կարծեմ մեղադրողների կողմից որևէ հայտարարություն տեղից չի արվել։ Դուք էլ համապատասխանաբար հնարավորություն տվեք մեղադրողներին արտահայտել իրենց պաշտպանությունը, տեղից ռեպլիկներ չլինելու ոչ մեկի կողմից։ Շնորհակալություն, հարգելի դատարան, ուղղակի ասեմ նաև, որ ես ընդամենը պատասխանում եմ արդեն իսկ արված հայտարարություններին, ես որևէ նեղացնող բան չեմ ասում առանձին ու ինքնուրույն։ Եվ մի քան փաստարկի վերաբերյալ, որով փորձ արվեց ներկայացնել Ռոբերտ Քոչարյանի անազատության մեջ գտնվելը էլի խտրականության համատեքստում, մեջբերելով գլխավոր դատախազությունից ստացված գրությունը, ի տարբերություն մի շարք այլ փաստաթղթերի, այդ փաստաթուղթը պաշտպանության կողմը բառացի չմեջբերեց եւ ներկայացրեց այնպես, թե իբր դատախազությունը իրականում բոլորին այդ ռիսկի ներքո գտնվող անձանց խափանման միջոց կանոնավորման հարցերը քննարկել է, բայց Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ հարցին ուղիղ պատասխանել է, որ ուղղակի Ռոբերտ Քոչարյանի հարցին չեն կանդրադառնում։ Դատախազությունը շատ հստակ պատասխանել է, որ ինչպես բոլոր դեպքերում, այնպես էլ այս դեպքում անձանց ազատ արձակելու հարցերը չեն կարող քննարկվել խափանման միջոցի հիմքերի համատեքստից դուրս, միայն կորոնավիրուսի համավարակի փաստարկի շրջանակներում եւ մյուս նաեւ մի շարք այլ մեղադրյալների վերաբերյալ հարցերը քննարկվել են հենց այդ համատեքստում, ոմանք ազատ են արձակվել, ոմանք ազատ չեն արձակվել, նկատի ունենալով նրանց պարագայում քննությանը խոչընդոտելու կամ քննությունից թաքնվելու, քրական պատասխանատվությունից իրենց ձեռք բայելուն ուղված գործողություններ կատարելու, ուղված նրանց գործողություններ կատարելու ռիսկեր։ Այսքան հարգելի դատարան, միջնորդում եմ, խնդրում եմ մերժել ներկայացված միջնորդությունները, նկատի ունենալով, որ դրանք հիմնավոր չեն։ Դատարան ասում է դժոխքը։